Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրում տոնական տրամադրություն է։ Արարատյան Հայրապետական թեմի հոգևոր հովիվ Տեր Եսայի քահանա Արթենյանն ու Աստվածաշնչային ընկերության ծրագրերի տնորեն Արշավիր Գաբուջյանը եկել են փոխանցելու Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսը։ Աշակերտներին որպես նվեր ժեստերի լեզվով թարգմանված Աստվածաշունչ են բերել։ Տեսասկավառակի օրինակը կրթահամալի շնորհանդեսից անմիջապես հետո է հասել։ Աշակերտներն արդեն ծանոթ են բովանդակությանը։ Կրթահամալիրի նախասրահում այն ցուցադրվում է շուրջօրյա։ Աստվածաշնչյան պատմությունները հասկանալի լեզվով պատմում են իրենց իսկ հասակակիցները։ Այս աննախադեպ ձեռնարկի հեղինակը Տեր Եսային է։ Նա տիրապետում է ժեստերի լեզվին, արդեն 15 տարի աշխատում է լսողության խանգարումներ ունեցողների հետ։ Ժեստերը իրենց մայրենի լեզուն է, եւ իրենք իրավունք ունեն իրենց լեզվով կարդալու Աստվածաշունչը, եւ ժեստերը խուլի համար անփոխարինելի են, որքան էլ որ մարդիկ այսօր կարող են մտածել, որ տարբեր մեթոդներով, լոգոպետների կամ, չգիտեմ, տարբեր սարքավներ միջոցով հնարավոր է նրանց լսողությունը ավելի զորացնել, որպեսզի կարողանան խոսել, բայց դա բոլոր դեպքերում չէ, որ աշխատում է, եւ որքան էլ որ խոլը կարողանա լսողական ապարատը զորացնել, միևնույն է, լեզուն ժեստերի լեզուն է։ Այս տեսասկավառակի բովանդակությունը Աստվածաշնչային ընկերության Մանկական Աստվածաշունչ 365 պատմությամբ գրքի ժեստերի լեզվով թարգմանված տարբերակն է։ Դրանց թարգմանությունն ու նկարահանման աշխատանքները հնարավոր են դարձել Աստվածաշնչային ընկերության ֆինանսավորման շնորհիվ։ Ինչպես ամեն նվերի մեջ ուրախություն կա մարդու կողմից, երբ տալիս ես այդ մարդը արժի այդ նվերը ստանալ, նման ուրախությունից մի քիչ ավելին այս ուրախությունը, որովհետև յուրահատուկ մարդիկ են այս մարդիկ։ Եվ ես ինքս ինձ շատ խեղճ եմ համարում, շատ խեղճ։ Եվ տեսնում եմ այն մեծ թերին, այն մեծ, ասենք, թերի կետը, որ այս լեզվով իրենց հետ չկարողանալ խոսելու իմ անկարողությունը։ Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրում 130 աշակերտ է սովորում։ Սա Երևանի միակ մասնագիտացված հանրակրթական դպրոցն է։ Սովորողները լսողության տարբեր աստիճանի խնդիրներ ունեն։ Սուրբ Սատկի տոնը ես շատ եմ սիրում։ Այդ օրը մայրիկս շատ համեղ բաներ է պատրաստում, մեր տուն հյուրեր են գալիս։ Ուրախ եմ, որ ստացա այս սկավառակը, այն կարծում եմ կոգնի ավելի մանրամասն իմանալ հարության տոնի մասին։ Հայաստանում լսողության տարբեր աստիճանի խանգարումներ ունեցող 3500 մարդ է ապրում։ Նրանցից 500-ն արդեն ստացել է սկավառակի իր օրինակը՝ Աստվածաշնչի ժեստերի լեզվով թարգմանության Արարատյան Հայրապետական թեմի եւ Հայաստանի Աստվածաշնչային ընկերության համատեղ աշխատանքը շարունակվում է։ Արդեն պատրաստ են նաեւ նոր կտակարանի պատմությունների թարգմանությունները։ Դրանց բազմացումից հետո ծրագրի կազմակերպիչները կլինեն Հայաստանի մյուս մարզերում եւ համայնքներում։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։